եթե ընտրությունները կիրակի օրը լինեին, որ քաղաքական ուժին ում կընտրեիք։ Իհարկե Նիկոլին։ Իսկ ինչի համար կարող եք Ոնց, ասել։ որտեվ լավ տղա է։ Չի գողանում նրանց նման, չի թալանում։ Նիկոլ Փաշինյանին։ Ասեք ինչի համար։ Որտեվ իրար շատ եմ սիրում։ Չենք որոշել, դեռ չենք մտածել։ Նիկոլին եմ ընտրել։ Ուրիշ ոչ մեկը այնտեղ մարդ չեմ դնում։ Գոհ եք իշխանությունից, կառավարությունից։ Նիկոլից գոհ եմ։ Չնայած ինձ համար կապ մեկ չունի, ես ոչ օգուտ ունեմ։ Ես արհեստավոր մարդ եմ, մադը չկա։ Աշխատող էլի։ Ես գոհ եմ, որովհետև ազնվություն անում։ Ավելացնում այն բանվորներին, այդքան տեղավորեց, որ ժամանակ էր տեղավորում։ Սերժիկ Քոչոն որ հաճում ադեն շան նման։ Որ եկավ, բանն է սարքում, հյուրանոց է, մանումենտի մեջ է։ Հələ չերեկի հայերեն չգիտեր, կոշիկ էլ չկար վրին։ Ներկային։ Ներկային։ Վարչապետ։ Այո։ Ոչ մեկի։ Չունեք նախընտրած։ Շատ լավ։ Ով որ խաղաղություն ա սիրում։ Վարչապետը այսինքն։ Հա, բա ինչ։ Բա մեզ խաղաղություն ա պետք, մեզ ավելորդ զոհեր պետք չի։ Ես, օրինակ, հորեղբոր տղաներ, մորքուրի տղա, քեռու տղաներ, կինս եւ այլ։ Իրանց հետ սաղ պատերազմին մասնակցել են, զոհեր ենք տվել։ Մենք ոչ մի ձևի զոհերի կողմնակից չենք։ Խաղաղությունից լավ բան չկա։ Խաղաղություն ալնի, ամեն ինչ կլինի։ Շնորհակալություն։ Փաշինյան։ Գոհ եք կառավարությունից։ Ոչինչ, գոհ եմ։ Կամ Կարապետյանին արեք, կամ Քոչարյանին։ Ոչ թե ում, այլ այն կուսակցությանը, ում ծրագրի մեջ գրած կլինի, ու ես վստահ կլինեմ, որ կիրականացնի, որ առաջի հերթին լյուստրացիա է անելու, երկրորդ հերթին մեր դատական համակարգը բերեն այն վիճակի, որ ժողովրդի վստահությունը շահեն, իրական, որտեղ բոլորս էլ գիտենք ինչա կատարվել այսքան տարի ում ձեռքերով։ Կարողանան երկիրը հանեն ստրկությունից, որ այսքան տարի դաշնակից կոչված երկրի ստրկության տակ ա եղել։ Պետական երկրի ունեցած հարստությունները, որ հետ բերեն եւ դեպի Եվրամիություն, որ երկիրը տանեն այդ ուղղությամբ։ Գաղտնի է։ Գաղտնի է։ Ընտրությունը գաղտնի է, ես չեմ ասում, ձայն գիտեմ։ Դե չգիտեք ում, հելով կա, որ եկավ մեզի թուրքերից ազատեց, այ դրան։ Պարոն Փաշինյան։ Գոհ եք կառավարությունից։ Շատ։ Որ թուրքերը չկան, շատ գոհ եմ։ Այն դիակը, որ սաղ օրը ելնում է, էշեշ դուս ա տալի, այն բանը։ Քոչարյանը։ Հա, մեկ էլ այն Կառելյոկի չիրը, Սերժ Սարգսյանը, որ արդեն Կառելյոկի չիր ա, ամոթել է, էլի։ Բա լավ չի, էս Civic M-ը մեր մուկական։ Հա, բա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։